111-ամյա արդիականություն, հայոց ցեղասպանությունը եւ փոփոխվող տարածաշրջանը խորագրով առաջարկ Հայաստանին նախաձեռնող խմբի խորհրդաժողովը կլոր սեղանի շուրջ է համախմբել հեղինակավոր պատմաբանների, թուրքագետների, ցեղասպանագետների, ոլորտի առաջատար փորձագետների։ Խորհրդաժողովին մասնակցում է նաեւ Գագիկ Ծառուկյանը։ 111 տարի անցել հայոց ցեղասպանությունը շարունակում է մնալ արդարության չվերականգնված պարտք։ Այն մեր ժողովրդի բաց վերքն է, որը մեզ պարտադրում է հիշել, խոսել եւ պահանջել։ Գագիկ Ծառուկյանն իր ելույթում կարևոր է համարում խորհրդաժողովի անցկացումը, ընդգծում երբեք չէր պատկերացնի, որ կգա ժամանակ, երբ մեր իշխանությունը կվախենա բարձրաձայնել հայ ժողովրդի ամենաարյունալի ոճրագործության մասին։ Առաջին հերթին ուզում եմ բոլորիս սրտե ողջունել, շնորհակալ եմ կազմակերպելու համար։ Ամենակարևորը այստեղ հավաքվածներից ես նայում եմ, երևի 10%-ը Բարգավաճ Հայաստան կուսակցությունից կլինեն, թե ոչ, իսկ մնացածը բոլորը մասնագետներ, ովքեր սրտացավ են տվյալ հարցի շուրջ։ Մենք չենք կարող անտեսել մեր ապրածը, մեր կյանքը, մեր պատմությունը ու երբեք մենք չենք կարող մտածել, որ կգա ժամանակը, որ իշխանությունը կվախենա նայի Արարատին, կամ կվախենա խոսի ցեղասպանությունից, կամ կվախենա խոսի Արցախից, դա մեզ պատիվ չի բերում, ազգ, պետություն, դա դարերի պատմություն ունի, պետությունը ուժեղ է, հզոր է իր պատմությամբ, իր կենսագրությամբ, մենք դրանով հպարտացել ենք, դա պատմությունը, ուժը, հզորությունը։ Իմ մայրը միշտ իմ տատու պապը մորական կողմի, որ ասում Ալաշկերտից ենք 15 տարեկան հասակում եկել են, հիմնել են, ընտանիք են կազմել, ու միշտ ասելով, հիշելով մենք չենք կարող մեր պատմությունը մոռանանք։ Ցանկացած բարդ խնդիրներ, պատմական խնդիրներ պահանջում են հանդիպումներ, քննարկումներ, իրար լսելու, քննարկելու, ասելու, վերլուծելու եւ ճիշտ որոշումներ կայացնելու համար։ Գագիկ Ծառուկյանը խոսում է նաև Արցախի մասին, ընդգծում այն մեր պատմությունն է, մեր ազգային ինքնության եւ արժանապատվության անքակտելի մասը։ Արցախի հետ կապված հարցը, որ չի կարելի խոսել, մենք ոնց կարանք մենք մոռանանք մեր հայրենակիցների պատմությունը, եղածը, արածը, դրածը, կամ քանդելով եկեղեցիները, վերացնելով մեր արվեստ, մշակույթ, դա ոնց դա չարիք է, դա ոնց կարացած դա մասին չասել։ Արցախում երեխաներ շրջափակված ժամանակ կազմակերպել ենք, այդ ժամանակահատվածում բոլոր ծնված երեխաներին խաչեր ենք ուղարկել։ Դա պատմություն է, որ նրանք պետք է հիշեն որտեղ են ծնվել, ինչ ա եղել, ինչ ուշադրություն, ինչ վերաբերմունք։ Տեսօր հավաքվել են ամենալավ մասնագետները տվյալ ոլորտի, որ լիարժեք տիրապետում են, փորձել ունեն գիտելիքներ, իրենց մոտեցումներն էլ, որ լսենք, քննարկումը ասենք եւ վերջնական մեր որոշումը, մեր տեսակետը մենք կարողանանք հայտնել, հանձնել, կազմակերպել։ Ցեղասպանության ճանաչումը ոչ թե անցյալի մասին է, այլ Հայաստանի ներկա եւ ապագա անվտանգության, ընդգծում է արտակարգ եւ լիազոր դեսպան Արա Այվազյանը։ Հավելում, անպատժելիությունը կանաչ լույս վառեց նոր ագրեսիաների համար, ինչի ականատեսը եղանք Արցախում։ Դիվանագետը մտահոգություն է հայտնում, ապրիլի 24-ն աստիճանաբար վերածվում է սոսկ ձևական արարողակարգի, կորցնելով քաղաքական ու անվտանգային բովանդակությունը։ Ինչ է տեղի ունենում այն ազգի հետ, որը պահպանում է հիշողությունը որպես ձև, բայց կորցնում է այն որպես բովանդակություն։ Պատմությունը այս բանը չի ավարտվում, այն շարունակում է, բայց արդեն առանց մեզ որպես այդ պատմության սուբյեկտ։ Եթե մենք այսօր չենք խոսում, չենք կոչում իրերը իրենց անուններով, եթե հրաժարվում ենք մեր իսկ լեզվից եւ հիշողությունից, պետք է հստակ գիտակցենք, սա պարզապես քաղաքական ընտրություն չէ։ Սա հրաժարում է մեր պատմությունից, մեր ներկայությունից եւ մեծ հաշվով մեր ապագայից։ Թուրքիան փորձում է հայոց ցեղասպանության հարցը տեղափոխել մշակութային դաշտ, որպեսզի այն դառնա սոսկ ընդհանուր ցավի մասին հիշողություն, առանց որևէ հետևանքի կամ պատասխանատվության, ասում է Ռուբեն Մելքոնյանը։ Զգուշացնում դրանով թուլացնում ենք Հայաստանի անվտանգային հիմքերը։ Եթե թուրքական կողմից մոտ 100 տարի այս հարձակումը տեղի է ունեցել, ինչ որտեղ կարող ենք համարել օրինաչափ, հակառակորդ թշնամի երկիրի հարձակումը, բայց եւ որ մեր երկրի ներսում են այս տիպի թեմաներ ու խոսույթներ ակտիվանում, սա ոչ միայն անհասկանալի է, այլև անթույլատրելի է։ Այսօր խոսում է հայ-թուրքական սահմանի բացման մասին, թուրքական կողմը առաջարկում է այդ սահմանային ուղեկալը անվանել Թալյատ Փաշայի անունով։ Մենք առաջարկում ենք մոռանալ մեր երախտավորներին, հերոսներին եւ այլն։ Սա
ոչ օրինաչափ եւ ոչ adekvat արձագանք է։ Ցեղասպանության հարցը պետք է մնա Հայաստանի անվտանգային ճարտարապետության հիմքում։ Այն միայն հիշատակի դաշտ տեղափոխելը նշանակում է պետական շահերի զիջում։ Ահազանգում են համաժողովի բանախոսները, կոչ անում չտրվել պատրանքին, թե ցեղասպանության հարցը մոռացության տալով հնարավոր է հասնել իրական խաղաղության։ Քանի դեռ մենք խոսում ենք հայոց ցեղասպանության մասին, քանի դեռ մենք պայքարում ենք միջազգային ճանաչման մասին, հավանականությունը, որ նման գործողություններ կիրականացվեն Հայաստանի Հանրապետության դեմ, ավելի քչանում են։ Ամենայն դեպս միշտ մենք մեր դիվանագիտական, նաև գործիքակազմում եւ քաղաքական գործիքակազմում այդ թեզը ունեցել ենք։ Ցավոք սրտի վերջի շրջանում տեսնում ենք, որ դա դուրս է հանվել եւ դրա համար աճել են նաև ռիսկները։ Շատ տեղերում, եթե առաջ օրինակ Արցախյան հարցն էր ձևակերպվում որպես անգլերեն ասում են դրան disputed territory, այսինքն վիճարկելի տարածք, այսօր օրինակ Սյունիքն են արդեն որոշ տեղերում կոչում disputed territory, որպես վիճարկվող տարածք։ Այսինքն սա այն աշխատանքի արդյունքն է, որ անում է Ադրբեջանը, պարբերաբար նշելով, որ այս տարածքում եւս կան խնդրահարույց պատասխանատվության եւ այլ նմանատիպ ուրեմն հարցեր։ Եվ դժվար է պատկերացնել, որ այսպիսի իրադրությունում նույնիսկ ստորագրված փաստաթղթերը, որոնք մեծ կասկածի տակ է, կարող են փոխել Ադրբեջանում ամեն օր կերտվող այս իրականությունը, որն ակնհայտորեն ունի ցեղասպանական բնույթ, այլ ոչ թե խաղաղության։ Թուրքիան եւ Ադրբեջանը չեն փոխել իրենց հեռահար նպատակները հայ ժողովրդի նկատմամբ։ Արցախի բլոկադան, հայաթափումն ու արցախցիների բռնի տեղահանումը 1900 թվականի ցեղասպան քաղաքականության ուղղակի շարունակությունն են, ինչը հնարավոր դարձավ անպատժելիության եւ միջազգային անտարբերության պատճառով։ Մեզնից կախվածն այն է, որ պետք է պայքարենք եւ արդարության համար եւ այս ցեղասպանության հետևանքների հնարավորինս վերացման համար, այդ թվում մեր ժառանգության պաշտպանության, Արցախի ժողովրդի վերադարձի համար եւ նաեւ հետագա ցեղասպանական ակտերի ու ոչրագործությունների կանխարգելման համար հայ ժողովրդի դեմ, որի գլխավոր նախապայմաններից մեկը հայատյացության քաղաքականության արմատախիլ անելն է։ Մեր նպատակը 88 թվականին ավարտվեց երկրորդ ողբերգությամբ։ Ի՞նչն է դրա պատճառը։ Որն է դրա պատճառը։ Ինչու ենք մենք անընդհատ պարտվում։ Մենք պարտվեցինք 100 տարի առաջ, պարտվեցինք 150 տարի առաջ, պարտվեցինք վերջին ժամանակահատվածում։ Այս խնդիրը եթե մենք չհասկանանք, դրա գենեզիսը չբացենք, մենք պարտվում ենք նաև Հայաստանը, ասենք դեսի մոնակ։ Դա ինչ երևի կոպիտ ահնչում է, դա փաստ է։ Առանց պատմական արդարության վերականգնման հնարավոր չէ կառուցել արժանապատիվ եւ անվտանգ ապագա, արձանագրում են խորհրդաժողովի մասնակիցները։ Հայոց ցեղասպանության ճանաչումը պետք է դիտարկել ոչ թե որպես պատմական բեռ, այլ հայկական պետականության պաշտպանական հզոր վահան։